Մենք պետք է հստակ որոշենք, թե ինչպիսի միջոցառումների շնորհիվ կկարողանանք անթերի համակարգել ասֆալտապատման գործընթացը։ Այս մասին գործակարգավարական խորհրդակցության ժամանակ նշեց Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը, անդրադառնալով վերջերս Մուրացյան փողոցում կատարված ասֆալտապատման աշխատանքներին, որտեղ կարճ ժամանակից առաջ են եկել կոյուղատար համակարգի լուրջ խնդիրներ։ Քաղաքապետի խորհրդական Կամո Արայանը համակարգային խնդիրներից խուսափելու համար առաջարկեց նախապես ուսումնասիրել վիճակը, ակտավորել հետո միայն համակարգել ասֆալտապատման աշխատանքների հերթականությունը։ Վեոլիա ջուր ընկերությունից հայտնեցին, որ կոյուղատար համակարգի հետ կապված որևէ խնդիր չի եղել, դրանք առաջ են եկել ասֆալտապատման աշխատանքներից հետո, հավանաբար դիտահորի փլուզման հետևանքով։ Տիգրան Ավինյանը առաջարկեց հարցին մոտենալ համակարգային ձևով խնդրին վերջնական լուծում տալու համար։ Ընդհանուր առմամբ հիմա ամբողջ գոյուղին այդտեղ պետք է փոխվի։ Այսինքն այսպես թե այնպես այդտեղ գոյուղին պետք է փոխվեր։ 120 գծամետրը պետք է փոխվի։ Հիմա պարոն Արեան, դուք ասեք, ինչպես անենք, որ այս աշխատանքներում փորձենք, ես հասկանում եմ, որ իդեալական չի լինում, հիմա տեղեկատվությունը տալիս ենք, վթարա կարա լինի, բայց ուզում եմ միասին քննարկենք, որպեսզի վերջնական լուծումը հասկանանք ամենաճիշտ ճանապարհով գնալու, որ չստացվի, որ էլի օրինակ նույն էս Մուրացյանի դեպքի նման դեպք ունեցանք, այլ տեղերում դեպքեր ունենք, դիտավորների հետ կապված դեպքեր ունենք։ Պարոն Ավինյան, դուք ամիսներ առաջ հանձնարարել էիք կազմելու հատկապես գոյուղագծերի վերակառուցման արդիականացման քաղաքային ծրագիր։ Այդ ծրագիրը ստեղությամբ պատրաստ է ամբողջությամբ, ձեր նախանշած ցանկացած օր և ժամի պատրաստենք համապարփակ քննարկման։ Նիստի ընթացքում աշխատվություններով հանդես եկան Երևանի քաղաքապետարանի տարբեր վարչություններ ու տեսչական մարմիններ, ամփոփելով նախորդ շաբաթվա կատարած աշխատանքները։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին նաև Երևանում 12 խմբանի մանկապարտեզի նորոգման, Շենգավիթ համայնքի մարզաձևերի մանկապատանեկան դպրոցի հիմնանորոգման, հովացման համակարգերի բարելավման աշխատանքները։ Քաղաքապետարանի շինարարության և բարեկարգման վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար Խորեն Գրիգորյանը զեկույցով անդրադարձավ 2022 թվականին Երևանի 7 մանկապարտեզներում իրականացված վերանորոգման աշխատանքներին և մի քանի այլ մանկապարտեզների շահագործման ժամկետներին։ Խորեն Գրիգորյանի խոսքով մինչև տարեվերջ հիմնանորոգված մանկապարտեզների տիպը կհասնի 22-ի, եթե աշխատանքներն արագ ընթանան, դրանց կավելանան ևս 2-ը։ Արդեն սկսվել են մայրաքաղաքի 9 գետնանցումների և Թայրովի փողոցից հաղթանակ կամուրջ բարձրացող աստիճաններին վերելակների տեղադրման աշխատանքները հենաշարժողական խնդիրներով մարդկանց հոգսը թեթևացնելու համար։ Խորեն Գրիգորյանը ներկայացրեց նաև այդ աշխատանքների ընթացքը։ Փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանն էլ բարձր գնահատեց ծրագրի կարևորությունը ֆիզիկական սահմանափակ կարողություններով քաղաքացիների իրավունքները պահպանելու տեսանկյունից։ Հաջորդ շաբաթ փակ շուկայի գետնանցման վերելակների տեղադրման աշխատանքները մեկնարկում են։ Ու հերթով արդեն 2 օրում 1 զույգ վերելակը դնելու են 2 օրում, հերթով մենք այդ 18 վերելակները կտեղադրենք։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, իհարկե սա ամենակարևոր մեր ծրագրերից մեկն է, շատ իհարկե թվում է, թե փոքր կոմպոնենտի մասին է խոսքը, բայց ֆիզիկական սահմանափակումներ ունեցող անձանց համար քաղաքը ավելի հարմարավետ դարձնելը մեր կարևորագույն խնդիրներից մեկն է։ Տիգրան Ավինյանն անդրադարձավ պատմամշակութային շենքերի տանիքներին կատարվող անօրինական շինաշխատանքներին, ընդգծելով, որ դրանց նկատմամբ պետք է իրականացվի հետևողական վերահսկողություն, տեսչական մարմիններին տալով համապատասխան հանձնարարականներ նման երևույթները բացառելու համար։ Պատմամշակութային շենքի մանսարդի հարցը հիշում եք, որ ապօրինի կառուցվել է։ Համատիրությունը պարտավոր է իրականացնել քանդման աշխատանքները, և մենք էլ հանձնենք առնում օգնել համատիրության այդ աշխատանքները իրականացնել։ Եվ խնդրում եմ, հետևեք, որ այս պրոցեսը մենք այնուամենայնիվ հասցնենք իր ավարտին, որովհետև շենքերի տանիքներին որևէ ապօրինի շինարարությունը այլևս չպետք է տեղի ունենա։ Տարեսկզբին քաղաքապետարանում հաստատվել են նաև ներդրումային ծրագրեր, որոնք ուղղված են մայրաքաղաքի վարչական շրջաններում փողոցների բարեկարգմանը, որոնց շինաշխատանքների մեկնարկն արդեն տրվել է։ Մյուս փողոցների շինաշխատանքներն էլ կսկսվեն առաջիկայում։ Ալբերտ Սաֆարյան, Freenews, Ազատ լուրեր։